Wohl auf den Novi Zavidjakis, der sehr heuer Stanum. Գեսկշեից հետո դերի ունեցած միջադեպը շատ շնորհակալենք ոստիկանությունից, որ մեզ դվել է իր բադումը այդ պատահասկերքի, մի շատ գոհ ենք իրենցից, շատ հաջելի է տվացել այդ պատմությունը, Եթե մենք ուզում ենք որը պետք է լինի լսել նաև սաստած երերի զուր դրաների որը մադումը այդ պատահածին հերթական վտանգով եւ ոչ մեկը դա չի ուզում եւ ես կարծում որ այդ տղամարդիկ ներքանգադ եղել են վարչախմբի ներկայացիչներ մի ավելորդ հայի արյուն չհոսի Ձեզ ուդելը այլևս ոչ ոքի համար նշանակություն չունեն։ Դուք հասել եք արդեն այնպիսի հանգրվանի, դուք հասել եք արդեն այնպիսի հանգրվանի, որ անգամ եթե ճշմարտություն ասեք, ժողովուրդը չի համադալու ձեզ, չի համադում, չի համադում, ձեր ժամանակը անցել է, իմացեք, Իմացեք ձեր ժամանակը անցել է եւ ամեն մեկ իր գործի մեջ եղել է։ Նույնիսկ հարկարժան ազգային անվտանգության ծառայությանը Մեր ազգը, մեր ազգությունը, մեր պետությունը մերթ ադեկվատ, մերթ բռնի եւ մենք տեսել ենք ինչպես անվտանգության առումով մի օր կարող է շատ կարքին բահ իրեն դրախտային վիճակում են 20 տարի է մենք ոչ մի անվտանգության խնդրեմ չենք ունեցել ընդամենը գան ներքին խորովարներ որոնց հախից անվտանգության մարմինները կգան Երկու հնարավորությունները միշտ կան եւ բացառապես Այսօրվա ձեր հայտարարությունը կապված Գեսկիշերիչ անց միջադեպին մեծ ցավ եմ ապրում, բայց բնական է մարտական հայտարարությունը Միայն թե ավելի զոր չունենանք